Mən yəni qasqını gəb. Şteyx, üzələm ındək nəçəlim. El Rusastan, el Թուրքիա պանսամանին։ 93 համասար փույտատը առողջությունը չի կորցրել անգամ այսօր տամբակը մաքուր պահելը այգին խնամելը իր սուրբ գործն է համարում ըստ տարեց կնոջ տանտիրոջ ով կամ ինչպեսին լինելու մասին բակից են կարծիք ձևավորում պարապ նստել չի սիրում ողջ օրը ոտքի վրա է կարտոշկա եմ ալաղում լոբի եմ ալաղում ես նստի բառը չեմ սիրում պետք է անես տնես մաքրես ամենը գլավն է դա որ տունը տեղդ հայատատ, փողոցոտ, մաքուր մաքրես, վրեջից սաղեն։ Գեղեցիկ ու աշխույժ աղջիկ է եղել, ամուսնացել է 9 տարեկանում, առաջնեք Շամիրին ունեցել 16 տարեկանում, Սրփուհի մայրիկի երազանքը աղջիկ ունենալ այդպես էլ չիրականացավ, 4 տղաներից 3-ը մահացել են, աղջիկ ժամանակ շատերն էին հավանում նրան, սակայն նա ընտրեց կակալեն Սերգեյի որդուն Արծրունուն, հիշում է անձրև էր գալիս երբ իրեն կնության տարան։ Ներքի գյուղումն էինք, անձրև էր գալիս էր, Բարձրանն ու կտուրը կտուրը կոխինք տալի, համ կոխինք տալի, համ ծափինք տալիս, պարինք կյալիս, հասկանում ես։ 93 համյակինը առաջին ու միակ սիրուն կորցրել է երիտասարդ տարիքում, թոքերն էին հիվանդ, տոլորսում այլևս անելիք չունենալով Սրփուհի Հակոբյանը երեխաների հետ Երևան տեղափոխվեց, լավ ձեռք ուներ, համեղ ճաշեր էր պատրաստում։ Բոլոր կնիկեմ իրը շիպ, այնպես ճաշ պտի եփեր, որ բան որ ուտի, մարդը ուտի հիանա, սա մի գլավնին։ Որ պետք է համ մաքուրանես, համ էլ ընտիրանես, որ այդ մարդը հիանա, ուտի, փողը տա ոչ հայհոյի։ Սրփուհի տատի ուժերը հատել են աշխատելու ցանկությունը ոչ, միակ կթուկովը օրեր առաջ է վաճառել, կյանքի 93 տարիները իմաստնացրել են նրան, աշխատող բարի ամենքին օգնության հասնելու պատրաստակամ, այսպիսին նրան գիտեն հայրենի տոլորսում։ Ես բարյությունը որն եմ ճանաչում, որ քեզ հասնեմ, որ քունեղիդ հասնեմ, չի կարելի, դու հարուստ ապրես, ուտելիքը ունենաս ընդա երեխեն լացինի, բտա մոտ բան չի, վատություն չի կարելի առած, կարմես բարիչուն արա։ Սրփուհի տատի հայրական տան 7 երեխաներից հիմա միայն ինքն է մնացել, 93 համյակինը նկատել այսօր մարդկանց մեջ հարգանքը դիմացինի նկատմամբ պակասել է, ինքը դեռ շարունակում է դռնից անցնող դարձողին ծնողներից լսած օրնանքի խոսքերն ուղել։ Էй Տեր Աստված, մեղա եմ, ոտի տակի հողն եմ, դուր արքավություն, դուր բախտ, դուր իլաց, ընտանիքին թող ուտեն զորանան, իմ ուզածը տայա։ Արմենով Ակիմյան, Մանվել Հովսեփյան, Սիսիանից լրաբերի համար։